որ ես աշխատանքով եք զբաղվում։ Երկար տարիներ։ Ու առաջին անգամ բախվել եք սենց խնդրի, որովհետև օրենք փոխվել Ռուսաստանում։ Ես խոսակցություն արդեն շուտ բանից է գնում։ Այդ 90 օրը որ տալիս են, մի ժամանակ ասում էին մեր վրա չի ազդում, վարորդների վրա չի ազդում, դա ազդում է խոպանչիների վրա, որոնք գնում են Ռուսաստան աշխատելու բան, իրենց վրա է ազդում, ձեր վրա չի ազդում։ Մենք էլ հանգիստ ենք, բայց այս վերջում պարզվեց, որ դա իրոք մեր վրա էլ ազդում։ Հիմա մեր աշխատանքը կարող է տևի ընդամենը 5 օր, մենք մտնենք Ռուսաստան, Բեռնը թափվենք, բարձվենք, հետ գանք, կարող է տևի 5 օր, բայց մենք գանք 10-ից 15 օր կանգնենք Վլադիկավկազում։ Այդ 15 օրը, որ մենք կանգնում ենք, դա արդեն մեր օրերից դուրս է գալու։ Այդ 90 օրը փաստորեն գալիս է, որ մենք տարվա մեջ կարանք ընդամենը անենք, եթե հերթեր եղավ, հիմա էլ ձմեռը, սարը ձուն եղավ, մենք պետք է մնանք ընդ կանգնած։ Դա արդեն մեր այդ 90 օրից դուրս է գալու։ Այդ 90 օրն էլ լրացավ, մեզի բռնում փակում են, դեպորտի կարգ է, էլ չեն թողում, մտնենք մենք Ռուսաստան։ Հիմա եթե Հայաստանի կառավարությունը չկարողանա բարեփոխել կամ փորձել Եթե չկարողանա, եթե Ղազախստանը իր Ղազախ հալով կարողացավ որոշել իր հարցը, նրանք որ պետք է չկարողանան, ուրեմն թող չկարողանան։ Ինչով պիտի զբաղվեք։ Չենք իմանում, ինչով կարողանանք այլ երկրներ տանել բեռները։ Այնպես չի, որ Հայաստանում այսօր գործ կա, այնպես չի, որ Պարսկաստանում գործ կա։ Պարսիկն իր մեքենաներն աշխատացնում է, վրացին իր մեքենաներն աշխատում է։ Էս մի տեղն ունենք, այն էլ սենց դրա դեններս փակել են։ Էս էլ հեսա կփակեն, չենք իմանում ինչ պետք է անեն։ Շնորհակալ եմ։ Դուք էլ Մենք էլ ենք շնորհակալ։ Իսկ ով կխոսի։ Իսկ դուք ծանոթներ Ծանոթներ կար էմիգրացիոն, որը մնացել են նիտրալկայում այսօր, շատ մեծ պրոբլեմի առաջ կանգնած են, վարորդ չեն կարում ճարեն, որ իրենց մեքենան անցկացնեն Ռուսաստան, մնացել են այդ նիտրալկում, այնց որ չեն կարա հետ էտան, տենց խնդիրներ շատ կան այսօր, որ մնացել են իրենց օրը լրացել է, ռուսը չի թողում մտնեն ու ինքն էլ այդ գրուզով մնացել է նիտրալկում կայնած, այսօր էլ ով իր մեքենան կթողի փողոցը, իր մեքենան կտանի բեռնաթափի կբերի։ Իսկ ճիշտ է, որ սահմանային անցակետում հիմնականում խնդիրներ չեն առաջանում, այլ հենց ներսում ոստիկաններն են խնդիրներ առաջացնում արդեն։ Ասենք Վլադիկավկազում այս վերջերս շատ են բանանում ամեն ինչի համար ակտեր են գրում։ Օրինակ այս ռեսեին վրա 5000 ռուբլի ակտ են գրել, որը ես գնացել եմ Վլադիկավկազ, Վլադիկավկազից էլ բարձր հետ եմ եկել, ինձ ասում է պլատոն չես մուծել։ Վլադիկավկազից պայես ընդամենը 7 կիլոմետր է եղել։ Ես 7 կիլոմետրի համար ինչ պլատոն մուծեի։ Դրա համար ինձ վրա բռնեցին 5000 ռուբլի ակտ գրեցին։ Այդ ակտը տարել մեզ Սբերբանկում մուծել եմ, որ իմ դոկումենտներն աֆորմիտ են արել, ես կարողացել եմ այդ։ Գաք Միքայել առաջ։